Դուք այսօր այստեղ եք, ենթադրաբար նաև այլ օրերի եք այստեղ եղել, ինչն է ձեզ բերում այստեղ։ Մեր բնականոն վիճակն է, այսինքն այնպես չէ, որ դեռ անցած տարի, դեռ մի քանի տարի առաջ, երբ ես նոր էի նշանակվել Տավուշ աշխարհ եւ ոչ մեկից մտքով էլ չէր, մտքի ծայրով էլ չէր կարող անցնել, որ այս ճանապարհը, այս գյուղերը մի օր կարող են ինչ-որ մեկի կողմից կասկածի տակ դրվել հայկական այն, թե չէ, մենք բնականոն միշտ այստեղ եղել ենք։ Ես Տավուշի թեմում ծառայել եմ 2019 թվականին եւ հետո արդեն պատերազմական շրջանից բանակից վերադառնալով շարունակել եմ ծառայությունս։ Սա մեր բնական կյանքն է։ Անշուշտ հիմա այս իրավիճակի հետ կապված, լարվածության հետ կապված մարդկանց ուշադրությունն է ուղղակի կենտրոնացել, որ հոգևորականներն այստեղ են, հոգևորականները գնում են ոսկե պարկ, գալիս են իրանց, բայց մեզ համար սա բնականոն վիճակ է։ Մենք հոգևորականների ներկայությունը նաև Արցախում ենք տեսել, նաև պատերազմի օրերին ենք տեսել, ականատես ենք եղել, որ հոգևորականը անհրաժեշտ պահին նաև զենքն է ձեռքը վերցնում հայրենիքի պաշտպանության մատույցներում կանգնելու համար, բայց այս պահին, երբ արդեն Հայաստանի սահմաններն են նստեյությամբ վտանգված, ձեր ներկայությունը ժողովրդին, ինչպես նաև Բագրատ Սրբազյանի ներկայությունը այստեղ տեղում հավաքված ժողովրդին այլ հույսեր է տալիս, այլ պաշտպանվածություն են զգում եւ մենք տեսնում ենք, որ Բագրատ Սրբազյան օրինակ տարածքում չի երևում, ասում են, հարցում են, ուր է, երբ կգա։ Այս ուշադրությունը նորություն էր ձեզ համար, թե միշտ այսպես եղել թեմում։ Եթե խոսքը թեմի մասին է, թեմում մեր պահույսի թեմում Բագրատ Սրբազյանի շուրջ հավաքված բանակ հոգևորականության ներկայությունը միշտ եղել է զգալի, միշտ եղել է ազդու, թե կիրակնորյա դպրոցների, թե առանձին երիտասարդաց պատանյաց խմբերի առկայության, միշտ պատարակների, ժամերգությունների պարտաճանաչ կատարման, այսպես հոգևորականների բարձր վարքով հիացնող բոլոր շրջաններում, որոնք Դիլիջան, Շամշադի, Նոյեմբերի Ամբերդ, Իջևան, այսպես ամենուր։ Միևնույն ժամանակ մեր ժողովրդի համար, մեր մարդկանց մեջ այսպիսի մի տարածված բան կա, որ երբ անձնական ինչ-որ խնդիր են ունենում, սկզբում օրինակ դիմում են բժիշկներին, հետո դիմում են ինչ-որ գիտական ճանապարհների, հետո դիմում են ինչ-որ շարլատանների, գուշակների, վերջում ասում, ամենավերջում են, որ ամենա են չեղած տեղից նոր մեկ էլ հույսը դնում են Աստծո վրա եւ գալիս են եկեղեցի։ Բոլոր հնարավոր վաղ չափողների, մոմ թափողների, այդ գուշակների ճանապարներով, հա, շարլատանների ստի ճանապարով անցնելուց հետո եւ այդ ստի ճանապարհով տուժվելուց հետո մեկ էլ այնուամենայնիվ դիմում են ճշմարտությանը։ Հիմա մի քիչ արդեն այդ անձնայինից ազգային վիճակով մենք կարծես թե բոլոր այս փուլերով անցանք, սուտը տեսանք, ստի մարմնացումը, հա, անուն ազգանունով սուտը։ Մենք անցանք այդ շարլատանության, գիտական, հակագիտական բոլոր ճանապարներով ու հասկացանք, որ չէ, սազգը մի մայր ունի եւ այդ մայրը հայոց եկեղեցին է եւ պիտի սովորենք մեր հույսը դնել Աստծո վրա։ Անուն ազգանունով սուտը ազգային ժողովի բարձր ամբիոնից հայտարարեց, որ այսօր Տավուշի համար պայքարող շոու անող հոգևորականները իր բարերով, չգիտեն էլ երևի վերջին անգամ երբ են եղել ոսկեպարի 7-րդ դարի եկեղեցում, դրան դուք շատ դիպուկ արձագանքեցիք եւ ձեր այդ տեսահոլովակը տարբեր տարիներին ոսկեպարում կատարված պատարակների, մատուցված պատարակների հավաքած տեսահոլովակը խփեց բոլոր ռեկորդները, եթե ավելի մատչելի արտահայտվեմ, եւ թեման առհասարակ փակվեց։ Այս պրակտիկան պատրաստվում եք կիրառել, շարունակական դարձնել ստի դեմ պայքարում։ Դե իմեջում ես միշտ արձագանքել եմ նման բաների, այսինքն երբեք չեմ դիրքավորել ինձ որպես մի մարդու, որը այսպես մեծ ճակերտներով եմ ասում, չի զբաղվում քաղաքականությամբ, չի խառնվում, ինձ համար դա, գիտեք, շատ ծիծաղելի է, որովհետև եթե ես պատկերացնեմ, թե իմ թոռները տարիներ հետո մոտենալու են ինձ, ասեմ, պապիկ, բա դու ինչ էիր անում այդ օրերին, ես իմ թոռներին ասեմ, դե ես չէի խառնվում քաղաքականությանը, վախենում էի, որ հետևորդներ կկործնեմ,
ես իմ գործով էի զբաղվում, իմ գործն էի փորձում լավանեմ, չգիտեմ, այսպիսի բաներ խոսեմ ու պատկերացնում եմ թորան դեմքի արտահայտությունը, չեմ ուզում այդ ամոթն ապրել տարիներ հետո։ Ես զգում եմ, որ եթե ես այսօր չխառնվեմ, չպայքարեմ դեմ ստի ու այդ ստին գրավորաբար ծառայեմ, վաղն եմ ամաչելու ավելի շատ, քան հիմա։ Հանուն նրա, որ ես պարզ ճակատով նայեմ իմ թորներին, ես այսօր քայլում եմ, փորձում եմ քայլել ճշմարության ճանապարհներով։ Սևակն ասում է, հանուն վաղվա վառ կրակի, ես պատրաստ եմ այսօր ծխալ, հանուն վաղվա ճշմարտության, թող որ այսօր լինեմ սխալ։ Հոգևորականները սովորաբար խուսափում են խոսել քաղաքականության մասին և առհասարակ մեծ մասամբ, հա, դուք չխուսափեցիք առավել ևս ինքներդ խոսեցիք դրա մասին, ինչու, քա որովհետև այսօր քաղաքականությամբ զբաղվելը կենսակերպ է, թե այլ խնդիր կա։ Ճանաչելով մեր հոգևորականներին, ես չունեմ այդ կարծիքը, որ խուսափում են խոսել, գուցե հանրային չեն խոսում կամ զերծ են մնում շատ հանրային գործունեությունից, դա գուցե, բայց խոսել դա քաղաքականություն չէ, արդեն բազմիցս սա ասվել է, որ հայրենիքը, ճշմարտությունը, սեփական երկրում, հայրենիքում, այս դրախտային աշխարհում, տավուշ աշխարհում ապրելու հավիտենական արժեհամակարգային իրավունքը դա քաղաքականություն չէ։ Սրբազանը, ոչ միայն Բագրատ Սրբազանը, նաև Միքայել Սրբազանը, Արշակ Սրբազանը փայլում բանաձևել են, ինչը նշանակում քաղաքականությամբ զբաղվել, ինչը նշանակում խոսել հայրենիքի այսօրվա կյանքի մասին։ Ես ինքս քաղաքականությունից շատ բան չեմ էլ հասկանում, որ զբաղվեմ կամ չզբաղվեմ, բայց ես փառք ասո հասկանում եմ ինչն է սուտ, ինչն է ճշմարտություն, և հասկանում եմ նաև մի այսպիսի, թվում է, թե դասագրքային ճշմարտություն, որ բարոյական ամենամեծ անկումների ժամանակ չեզոքություն պահպանողները դժողքի ամենախոր անդունդներում են տանջվելու, դա էլ Դանթե Ալիգերիի խոսքն է։ Չի կարելի չեզոք մնալ բարոյական ամենամեծ աղետների ժամանակ, այդ չեզոքությունը ամենամեծ անբարոյականությունն է այսօր։ Ինչպիսի օրեր, որ մենք հիմա ենք ապրում մեր օրերին։ Այսօր բարոյական ամենամեծ անկումներից մեկն է սա երևի մեր պատմության, և դա նույնն է, որ ցեղասպանության ժամանակ ասես, թե ես չեզոք եմ մնում։ Ես խորին համոզվում ունեմ, որ Կոմիտասը լռել էր հենց այն պատճառով, չէր ուզում խոսել այդ ժամանակի չեզոք հայերի հետ, որոնք քաղաքականությամբ չէին զբաղվում։ Պատմությունը կրկնվում է։ Պատմությունը կրկնվում է, որովհետև մենք չենք փոխվում։ Եթե մենք նույնն ենք, պատմությունն ինչ է, պատմությունը մենք ենք, չէ՞ կերտում։ Մենք դասեր չենք ուզում քաղել, բայց հուսամ, որ այս հայոց եկեղեցու նկատմամբ այսօրվա այս համազգային վստահությունը, որը կա, որը նորույթ չէ հայոց եկեղեցու համար, մենք բազում նման էջեր ենք ունեցել մեր եկեղեցու պատմության մեջ, բազում, մեկը չի, հազարը չի, և ամեն անգամ, երբ որ մարդիկ իրենց հույսը դրել են Աստծո վրա, եկեղեցու վրա, եղել է փրկությունը, դա աստվածաշնչյան օրինակ է, Նինվեի օրինակն է, երբ Նինվեում մարդիկ ապաշխարեցին, իշխանավորները նախկին ու ներկա մոխիրը վերցրեցին, ասում է, և հենց մոխրի վրա ապաշխարեցին, այդ օրինակով վերում է աստվածաշունչը, եթե մենք այդ ապաշխարությունը զղջումը ունենանք, ներումը կլինի, իսկ ներել մարդկանց, եթե իրենք չեն զղջացել, դա պարզապես չի կարելի, հանցագործություն է ներել մի մարդու, ով չի զղջում, ով ասում է, այո, լավ եմ արել, էլի եմ անելու։ Որքան մեծանում է եկեղեցու նկատմամբ վստահությունը հասարակության մոտ, այնքան հարձակումներն են ուժգնանում եկեղեցու վրա, և ցավալիորեն դրանք գալիս են իշխանությունից։ Ինչու այդպես ստացվեց այդ խզումը, երբ եկավ, ինչից սկսվեց։ Նախ դա մեզ համար դարձյալ նորություն չէ, հայոց եկեղեցին շատ այսպես դարերով քայլած 1700 և ավելի, հա, տարիների ինքնուրույնություն, նաև անկախություն ունեցող պապ թագավորից սկսած անկախություն ունեցող նաև կառույց է, որը երբևէ իր անկախությունը չի զիջել, միշտ եղել է ինքնուրույն հստակ դիմագծով, և ցույց է տվել, որ կարելի է հսկական կայսրությունների դեմ լինել ինքնուրույն, լինել անկախ, չզիջել, չխեղել սեփական վարչապետությունը և այլն։ Հիմա հայոց եկեղեցին այս իր ճանապարհում շատ բախվել է նման փորձություններ, և ամուր իմունիտետ ունի, շատ առողջ է,
Ես երբ կարդում էի, թե ինչ հսկայական հեյթ կար Մատթեոս կաթողիկոսի նկատմամբ, հսկայական, դա 1909 թվականն էր, երբ այսպես հազարավոր նամակներ էին գալիս մայրաթոր հրաժարականի պահանջով, շատ ագրեսիվ տոնով եւ այլն, ուզում էի հասկանալ, լավ, ինչ այսքան չեն սիրում այս մարդուն, ինչու ենք այսքան չսիրված եղել այդ ժամանակաշրջան, ու հետո տեսա, որ Մատթեոս կաթողիկոսն ընդամենը էլեկտրական լույս է բերել մայր տաճար։ Դու սատանիստ ես, եվրոպական սատանայական բաներ ես բերում, պղծում ես մեր եկեղեցին, ոնց կարող ես, մարդ ընդամենը առաջիններից մեկը աշխարում Էդիսոնյան գյուտը էլեկտրական լույսը բերել է եւ մոմերով, ուրեմն, եկեղեցին լուսավորելու փոխարեն էլեկտրական լույսով է լուսավորել, ու հսկայական ագրեսիա։ Բայց անցել ենք, ու սա ամենա, այսպես մի օրինակ է, որ դրա համար է հալածվել մեր կաթողիկոսը։ Հիմա տեսեք, դուք խոսում եք եկեղեցու հազարամյա պատմության դիրքերից, որ ասում եք մենք, մեզ համար նորություն չէ, մեր սերնդի, մեր հասարակության համար է նորություն, որովհետև մենք ամենայն դեպս մեր նոր անկախ պատմության, պետության պատմության մեջ մենք նման բան չենք տեսել, մեր մտապատկերում եկեղեցին եւ պետությունը միշտ միասնաբար են հանդես եկել, եւ հիմա մեզ համար, մեր հասարակության համար թերևս արտառոց է այդ խզումը տեսնելը։ Եկեղեցին կամ հոգեվորականները երբեք որևէ կողմի կողքին չեն, որևէ մարդկանց խմբի կողքին չեն, ես չեմ սիրում այդ արտահայտությունը, ազգի կողքին լինել, ժողովրդի կողքին լինել, մենք ոչ ժողովրդի կողքին ենք, ոչ իշխանության կողքին ենք, ոչ ընդդիմության կողքին ենք, մենք ճշմարտության կողքին ենք, եւ այդպես պիտի լինի միշտ, եւ այդպես եղել է միշտ, եւ բնականաբար ճշմարտության կողքին քայլելու համար միշտ լինելու է ստի հարցակումը, սուտը երբ ուժեղ է, սուտը երբ ունի իշխանական ռեսուրսներ, բնականաբար այդ հարցակումը պիտի լինի զգալի, եւ իդեպ էս 5 տարիների ընթացքում էլ եկեղեցին բավականին դասեր է քաղել, միայն ես հիշում եմ, երբ դեռ Սուսանուղ է եւ սկսվեց այդ ամենասյուրռեալիստական, հա, ամենա երևի ամենախայտարակ շարժումը մեր իրական նոր հայապետն է, պետք կոչված այդ խայտարակությունը, այդ ժամանակ դա որպես ինձ, որպես ճեմարնական ուսանող, առաջին փորձառություններ տեսնելու, թե ինչ է նման պարագաներում պետք անել, ինչպես պատասխանել, որ դա լինի գրագետ, որ դա լինի վեհ բարձր, որ դու չվնասես պաշտպանելու ընթացքում, որովհետև երբեմն պաշտպանություն կա, որն ավելի շատ վնասում է հենց եկեղեցականներին։ Եվ տարիների ընթացքում մենք նաև այդ փորձառությունն ունենք, թե արդեն մեդիայի իրականության մեջ ինչպես պետք է կազմակերպել, հիմա իմ այս Instagram-յան փորձառությունը 2 տարվա ընթացքում Տավուշի թեմի մեդիա պատասխանատուի օգնությամբ, Սրբազան հոր առաջնորդությամբ քիչ-քիչ նաև տրվել է այդ ճիշտ ճանապարհները, թե ինչպես պայքարել ստի դեմ ու չդառնալ վուլգար, չվանել մարդկանց, այլ շատ գրագետ ցույց տալ, որ այսը սուտն է, սա ճշմարտությունն է, եւ դա անել առանց էմոցիաների, առանց գոռալու, առանց այսպես ինչ-որ ավելորդ բաների, հա, շատ հստակ, շատ նույնիսկ երբեմն ասում են, դու ո՞նց ես կարողանում դες բարի ժպիտով մեկ էլ։ Իսկապես դուք նոր մշակույթ բերեցիք հասարակության հետ շփվելու, մասնավորապես երիտասարդների, ես հաճախ եմ տեսնում, որ հատկապես երիտասարդների շրջանում շատ գովելի է այդ տեսահոլովակները, բավականին մեծ տարածում են ստանում, ինչով, ով հուշեց գաղափարը կամ ինչպես ծնվեց այդ գաղափարը այդ ֆորմատով շփվելու հասարակության հավատավոր ժողովրդի հետ։ Դե գաղափարն արդեն իսկ կար, ես դեռ զբանակում էի, երբ թեմում արդեն Բագրատ Սրբազանի, Տեր Աբելի, Տեր Շավաշի տեսանյութերը բավական դիտումներ հավաքում էին։ Մենք ունենք մեդիա պատասխանատու թեմում, եւ դա այսպես մեկ հոգի կազմակերպում, համակարգում, նկարում, մոնտաժում էր, երբեքա բնականաբար հետաքրքրությունների նաև ես միանալու, ընդ որում ես հիշում եմ, որ սկզբում մենք կենտրոնացել ենք TikTok-յան edge-ի վրա, եւ իմ առաջին տեսանյութերը տեղադրում ենք հենց TikTok-ում։ Instagram-ը ավելի ուշ, այսպես 1 տարի է, որ Instagram-ը ակտիվ է, այն ժամանակ TikTok-յան ուղիղ եթերներն էին շատ ակտիվ, այսպես մարդիկ զարմանում էին տեսնելիս հոգևորականի հագուստով եկեղեցում ծառայող մեկին TikTok-ում։ Բայց օրինակը կար, Պողոս Սարաքյալը երբ մեր Կորինթոս քարոզելու, դա ամենա անառակ, ամենավատ բարքերով քաղաքն էր այդ ռոմեական կայսրության, եւ Պողոս Սարաքյալը գնում էր Կորինթոս քարոզելու, դա կարևոր դաս էր մեզ համար, եւ երբ մտնում ենք TikTok, Լիդիան մեր մեդիայի պատասխանատուն ասում էր, գնում ենք Կորինթոսում քարոզելու, փառք ասո, որ մարդիկ
հետաքրքրված են։ Ինչ որ շատ բացասական ֆիդբեքեր մենք չենք ստացել, այսինքն մարդիկ միշտ ուրախացել են։ Աղանդավորական, այսպես քաղաքական հստակ դիրքավորում ունեցող խմբակների կողմից իհարկե եղել են ինչ որ մեկնաբանություններ, բայց դրանք միշտ օգնել են, որ տեսանկները ավելի տարածվեն, ավելի հասնեն իր ունկնդրին։ Եվ դրանք նաև աղանդավորական խմբակների դեմ պայքարելուն են միտված ըստեյության։ Անշուշտ, իրականում հոգևորսության դեմ նառնելու հոգևորսությունը, որը համացանցում մեծ ծավալի էր հասնում, իմ նպատակը ոչ թե այն էր, որ ես աղանդավորներ դարձի բերեմ, թե դրա մեծ քանակությունն էլ եղավ, այսինքն հազարավոր մարդիկ դուրս եկան աղաններից, այլ հիմնական թիրախային խումն այն էր, որ շատ առաքելական եկեղեցու զավակներ պարզապես չգիտեին, որ դա աղանդավորական տեսանյութեր են, դե նայում էին, ուղղակի մտածում էին, ինքն էլ է աստվածաշունչ կարոզում, բայց հոգևորական չի, ինչ որ երևի այդպես մարդը իր համար կարոզում է, երբ ես ասում եմ, որ ոչ, սա կյանքի խոսք աղանդն է, սա հիսունական աղանդ է, մարդկանց համար, այսպես կամ Էմանուել աղանդ կա, որ ակտիվ է տարբեր սոցիալական ցանցերում, երբ այս խարիզմատիկ կամ տոտալիտար աղանդների մասին խոսում էի, մարդիկ ասում են՝ «Վայ, բայց ես չգիտեի ու լսում էի»։ Եվ հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ դադարեցին լսել այդ քարոզները, դա մեծ օգտակարություն էր։ Ի դեպ, ինչն է հետաքրքիր, որ աղանդավորական, երբ արդեն ուսումնասիրում էի աղանդավորական էջերը, այնտեղ շատ հստակ համաձայնեցված օրակարգ կար իշխանական օրակարգի հետ։ Ես նույնիսկ պահպանել եմ տեսանյութերը, երբ որվա իշխանությունները ասում են, օրինակ, թուրք բառը մեզ համար վիրավորանք չէ, եւ հաջորդ օրը կյանքի խոսքի հովիվը խոսում է քարոզ, որտեղ ասում է «Տեսիլք եմ տեսել, որ աղոթում էի, ու հետս մի թուրք էր աղոթում, ու մեր վիճակ ենքան ծանր էր, որ ես ու այդ թուրք մարդը պապիկը իրար հետ նստած աղոթում էինք մզկիթին նայելով»։ Այսինքն հոգեվիճակը դիրքորոշումը միևնույնն է։ Շատ ներդաշնակ Հայաստանում աղանդավորությունը համագործակցում է իշխանության հետ, եւ դա պետք է նկատի ունենալ։ Դա էլ պետք է նկատի ունենալ, որ դեռևս 2018 թվականին առաջին մեծ այսպես ներկայությունը ապահովեց հենց կյանքի խոսք աղանդը, որը հետագայում էլ վերջին ընտրություններում էլի շատ ակտիվ իր քարոզիչների միջոցով մասնակցում էր, եւ ես դրանք պահպանում եմ, դրանք այդ նյութերը աղանդավորության հետ կապված, կյանքի խոսքի ուրեմն դրսի մի քանի հովիվներ, ոչ հայ, բայց հենց կյանքի խոսքից, ինչպես գնացին Շուշի եւ Ալիևի հետ, այնտեղ աղոթեցին Բաքվի հաղթանակի համար, այդ նույն կյանքի խոսքի, որն ակտիվ գործում է Հայաստանում։ Այս բոլորը պետք է հավաքել, եւ այդ բոլորին պետք է նաեւ անդրադառնալ։ Ես հիմա փորձում եմ նաեւ աղանդների մասին մի ավելի ծավալուն տեսանյութ նկարել, որ շուտով պիտի հրապարակեմ արդեն YouTube-յան էջում, ակտիվացնում եմ YouTube-յան էջը, այնպես որ եթե ճշմարտությունը կհաղթի, ճշմարտությունը միշտ հաղթում է։ Ուղղակի Պողոս Առաքյալը երբ խոսում է հույսի մասին, միշտ շեշտում է նաև համբերությունը։ Հույսի համբերությունն է գովում, ոչ թե պարզապես հույսը։ Հետևաբար, եթե մենք ունենանք հույսի համբերություն, այդպիսով մենք քայլենք դեպի պայքար, եւ այդ ճշմարտությունը հենց այն է, ինչը Դարձյալ Բագրատ Սրբազանն անվանել է հայոց գալիք հաղթանակ, եւ ի դեպ Իջևանի մեր առաջնորդանում մի խաչքար կա, որի գրությունը հենց շատ յուրահատուկ է, խաչքարները սովորաբար անցյալում եղած ինչ որ բանի հիշատակությամբ են կանգնեցվում, իսկ մեր խաչքարը գալիքում լինելիք շատ կարևոր իրադարձությանն է կոչված, ի նշանավորում են հայոց գալիք հաղթանակի։